Դեղերը ստեղ են փորձաքննվում։ Այստեղ են գրանցվում, փորձաքննվում, նաև արդեն բժշկական նշանակության սարք սարքավորումները, այստեղ փորձերի փորձաքննական աշխատանքներ են իրականացվում։ Հիմա դուք ի՞նչ եք անում, ինչով եք զբաղվում։ Բժշկական արտադրատեսակների ներմուծման զբաղվում։ Այդ թույլտվություններ են անում։ Այո, այո։ Ինքը հիմա փորձաքննվում է, դա սաստիկ թույլտվություն։ Այո։ Պարոն վարչապետ, արտադրություններն են դիտարկում, նաև Հայաստանի ներսում։ Եվ Հայաստանի ներսում, և Այսինքն, Հայաստանի դրսում։ որ իրենց ձեռք բերողները ձեր միջոցով վերահսկում։ Ովքեր որ ուզում են գրանցեն Հայաստանում և ԵԱՏՄ երկրներից որևէ մեկում, պարտադիր պետք է պատշաճ արտադրության գործունեության սերտիֆիկատ ունենան։ Մենք մի քիչ կարգավորումները այնպես ենք արել, որ մրցակցային դեր ունենանք ԵԱՏՄ գրանցողների շրջանակում, նախ ժամկետների առումով փորձում ենք հայտերի բավարարման ավելի սեղմ ժամկետներ առաջարկենք և գնային քաղաքականությունը։ Սա արդեն դեղերի գրանցման բաժինն է։ Այսինքն, որ դեղերը գրանցվում են Հայաստանում, այստեղ են գրանցվում։ Այո։ Գրանցվում են, հետո էլ երբ որ ներմուծում են, էլի այստեղ են անցնում, արդեն հավաստում ենք, որ գրանցված է։ Համապատասխանում է գրանցման նմուշներին։ Այստեղ ստանդարտներն ենք պահում։ Ստանդարտը և ստացված նմուշները դեղերի գրանցման համար։ Այստեղ բոլորը նմուշներն են ամբողջովին։ Այսինքն, սա միջուկն է, հա։ Գույքը և Այստեղի բոլոր սարքերը ամբողջությամբ նոր են։ Այստեղ իրականացնում ենք լուծելիություն դեղերի, որը շատ կարևոր ցուցանիշ է որակական, որպեսզի հասկանանք արտադրողի կողմից տրված լուծելիության ժամանակը արդյոք նշված ժամանակում լուծվում է, թե չէ։ Այս ուսումնասենյակն է, որը լաբորատորիան պետք է առանձնացված լինի, որպեսզի վիբրացիաներ չլինեն, հատուկ սեղաններ, այսպիսի հաստ քարերով, որպեսզի քայլվելը, բոլոր կողմնակի ազդեցությունները կշռման վրա անճշտության էֆեկտ չունեն։ Սա մեզ մոտ նմուշապատրաստման սենյակներից մեկն է, ու այս քաշիչ պահարանները ևս քիմիապես կայուն լաբորատոր կահույքի մաս են եղել։ Սա գազային քրոմատագրման սենյակն է, երկու գազային քրոմատոգրաֆ ունենք, նաև մյուսը մաս սպեկտրաչափման։ Դեղարտադրողների երևի 90%-ից ավել ունենում են հենց նմանատիպ միջազգային սարքավորումներ, և մեր համար է շատ կարևոր էր նմանատիպ սարքեր ունենալ, որպեսզի տվյալ մեթոդի վերարտադրումը մեր լաբորատորիայում շատ ավելի հեշտ դյուրին ստացվեր առանց խնդիրների։ Հա, մեր լաբորատորիան ամերիկյան հիմնական մեթոդների մեծ մասը հենց այս սարքավորումներով են իրականացվում։ Ունենք նաև մաս սպեկտրաչափման փոխերոսային քրոմատոգրաֆի, նաև մաս սպեկտրաչափման։ Սա մեզ մոտ ատոմային սպեկտրաչափ է, որը թույլ է տալիս նյութերի էլեմենտար անալիզ իրականացնել միկրոտարրերի և ծանր մետաղների։ Մանրաբանական լաբորատորիայի կարգն է, որը ինչպես նաև տեղեկատվական համակարգ, կառավարման համակարգ էլեկտրոնային, սա նույնպես Հայաստանում միակն է։ Դրական ճնշման մեկուսիչը, իզոլյատորը, որը որ մեզ թույլ է տալիս ցանկացած միջավայրում, սենյակը հիմա մեր մոտ էս սենյակը դասակարգված չի, հատուկ աստիճան չունի, բայց այս սենյակում դասակարգված ունենք մաքուր ստերիլ միջավայր, որտեղ կարողանում ենք անսխալ առանց կողմնակի ազդեցությունների ենթարկված հետազոտություններ անել ստերիլության տեստի վերաբերյալ։